Գոգորտի եւ թոքերու հարց ունեցող գա։ Մի քանի տեսակ հարցի հետ կապված է, դեռ համար լմանը պիտի չսեմ, գոգորտենը սկսյալ մինչև թոքերը, մի քանի բաժիններու վրա հարց կայվ դերի հիմա կբժշկե, նույնիսկ թոքերուտ մեջ, խորունկ բան մգայվ դերի հիմա կբժշկե։ Շնորհակալ եմ։ Հիսուսյանով ետ կմղեմ ամեն վախ, ամեն գասկած քո մեջ հետ։ Թոքերու հարց ունեցողը դիկին մնե եւ ինքը գասկած ունի։ Եվ բնավ վստահ չէ որ դերը իրեն կլավացնե, բայց դերը քեզի լավություն պիտի դա այսօր։ Քո անունը ինչ է։ Աշխեն։ Աշխեն, քո ինչ ունեիր տուն։ Իմ շնչառական ամբողջս համակարգը փակված է։ Երկրորդ բարից հետո ես խազում եմ ձեր ծառայության ժամանակ էլ ահագին խանգարեցի, բայց հիմա Եվ ինչքան ժամանակ է ունեիր այդ հարցը։ Ես հիվանդացա մի ամիս առաջ ու մինչև հիմա դեռ հազում եմ։ Եվ հիմա լման անցավ։ Անցավ։ Փառք Հիսուսին։ Ձախ ենք Հիսուսին։